Arușanie nu-i dvort, ta se vezi tare ca nu. Stepan Arțah, ea n-ar pe ce Stepan a gert ca achițim. Că ești ex septembrie, ta se nimim, nici pe să sfeți, și n-am gert ca n-agresiv. Jamă ta se nimim, mechi chesin, enungile, enumele, bacumei, drsumei, te se scrieți în racheta nere, harvațel, hascața vor grăba, i ceang pad, nerche padval. Նկուղներ շատ վատ իրավիճակ էր, շատ վախենալ էր։ Քանի օր եք եղել պադվալում։ 2-3 օր պադվալում մնացինք, հետո դադարվեց, դուրս եկանք պադվալներից։ Ինչ իրավիճակ էր քաղաքում այդ օրերին։ Շատ դժվար իրավիճակ էր, դուրս էին գալիս փողոց, ամենտեղ քանդված, մարդիկ, սաղ քաղաք էին եկել, դենց շատ սարսափելի վիճակ էր։ Կհիշեք ճանապարհը, ինչպես հասակ էստեղ, արդյոք հասակ։ Ճանապարհը 4 օր ճանապարհ ենք եկել Ստեփանակերտից Հայաստանի Հանրապետություն, բանակային կամազով, 40 հոգով, զորով, մանուկ երեխա մեծ էր, տենց զորով հասանք էստեղ, բարեկամներով հասանք Հայաստանի Հանրապետություն։ Կամուրջում իջեցրին, ստուգեցին տղամարդկանց ու եկանք հասանք Գորիսելի, տենց Հայաստանի Հանրապետություն։ Կխնդրեմ ձեր հիշողությունները պատմեք այդ վերջի օրերին, արդյոք ասում էիք այս ելքին, թե կարծում էիք, որ ամեն դեպքում կմնաք Արցախում։ Այս դեպքին չէ, ես սպասում, երբեք չէի մտածել տենց բանի մասին, բայց շատ առանց հրաժեշտ տալու մեր վանքերը, մեր ձեդբաբը, մեր տունը, մեր քաղաքը, մեր հողը թողեցինք, դուրս եկանք։ Հայաստանի Հանրապետությունը ինչքան էր մեր հայրենիքն, երկրորդ, բայց ամեն օր ես մտածում եմ, կարոտում մեր տոն, մեր հայրենիք։ Դուք ընդդեմ դպրոցում եք սովորում, իսկ հիմա ձեր ուսման հարցը ի՞նչ։ Դպրոցը ես ավարտել եմ ու 2022 թվականին եկած եմ Երևան սովորելու, հետո գնացի բլոկադայ, մնացի ու այս դեպքերով դուրս եկա նորից տեղ։ Հիմա պատրաստվում եք ուսման հարցը լուծել։ Հա։ Որտեղ եք սովորելու։ Մասնավոր քոլեջում էի սովորում օտարալեզուների բաժին, հիմա գնում եմ, շարունակում եմ, բայց պլաններս ամերիկյան համալսարան դիմելն է։ Ադրբեջանը նաև խոսում էր վերաինտեգրման մասին, դուք որևէ նման հնարավոր ելք դիտարկում եք։ Առանց ես կվերադառնամ իմ հայրենիքս միայն այն դեպքում, եթե այնտեղ ադրբեջանցիներ չլինեն։ Ուտեվ այնքան վայրագություններ, այնքան ստոր բաներ էին անում իրանք, սովորական մարդկանց զինվորներին, սաղ մորթազերծ էին անում, ուրիշ ոչ մի տեղ չեն իմանում, անկեղծ, չեն իմանում, թե ինչ էր կատարում Արցախում 10 ամիս, միայն արցախցիները գիտեն, ինչ էր ընտեղ կատարում, դա իսկականից գենոցիդ է եղել։ Ո՞նց է կացկացրել այդ բլոկադան ընտեղ։ Բլոկադան հերթերում, հացի հերթ, ինակդա որ դեկտեմբերում տենց այդ ամիսներին ֆրուկտ էին վերում, տենց գնում էինք հերթ էին կաղնում հերթերի մեջ, շատ դժվար, բայց մենք գոյատևում էինք ու պատրաստ էինք շարունակել գոյատևել, բայց ոչ այս տարբերակը, որ Ադրբեջանի մնար։ Միջազգային կառույցներից որևէ ակնկալիք ունեք։ Միջազգային կառույցներից 10 ամիս բլոկադայում ամբողջ աշխարհը ասում են, խոսում են, վայ, այս մեկը խոսեց, այս մեկը խոսեց, բայց արդյունք չկար, ինչ ակնկալիքի մասին հիմա խոսենք, բայց Իսրայելում պատերազմը սկսեց, ամբողջ աշխարհը խոսում է դրա մասին, օգնությունը, բանը, տենց անում են։